Bari bize istek. Hargeli arınak isimler. Ancak tasım ismi hiç dimadrum eyi aysan dipmana. Dimadrum eyi mek paçarov. Mutasım eyi mek hiç şat neh masna gitakan e. Yev sarşi mıtnem. Neh masna gitakan kınarkum neyri meşte voç. Kani verinç masna gitakan çem hamarum. Yev İrabanությունից շատ-շատ հերո եմ։ Համենդպս հերո եմ եղել հատկապես քրեական օրենս գրքից, այդ քրեականի մասով հիշում եմ, տեսնում եմ Ռուբեն Սահակյանին, ինձ բանով բացատրում էր ինչ է նշանակում հիմնավոր, ինչ է նշանակում հիմնավոր կասկած բանման, չգիտեի, իրականում չգիտեի, երբեք չեմ շփվել քրեական այդ իրաբանության քրեական հատվածի հետ եւ բավական sense լիգբեզ լիգբեզ եմ անցել այս վերջի 3 տարու ընթացքում, բայց հետո իհարկե հիշեցի, թե ինչ ճնշումներ եղավ մեր դատաիրավական համակարգի վրա եւ ամենից հետաքրքիրը ինչ էներգիա եւ երանդով իրավաբանները, հատկապես սկզբից փաստաբանները, ինչ պայքարի մեջ մտան այս այդ երևույթի դեմ։ Բավական հետաքրքիր էր այդ ամենին հետևել։ Գիտեք, հատկապես այդ ոլորտում, երբ որ պետաիրավական հատվածի հետ երկե շփումներ եւ առնչություն ունեցել եմ, քանի որ եղել են սահմանադրական բարեփոխումներ հենց իմ նախագահ լինելու ժամանակ եւ երևի ռեֆորմների մեծ մասը այդ հատվածի պետաիրավական հենց այդ ժամանակ է հիմքադրվել, այդ ժամանակ է շարունակվել։ Բացի դրան, ինչքան հիշում եմ, օրենս գրքերի մեծ մասը եւս այդ ժամանակ է եւ մշակվել եւ ընդունվել, դրանից հետո որոշակի բարելավման գործընթաց է եղել։ Հիմա ձեր տրամադրության տակ եմ, չգիտեմ ինչ չափով կարող եմ բավարարել ձեր սպասելիքները, մի քիչ այսպես կարկանեմ նեղ մասնագիտական այդ ոլորտում, բայց այնուամենայնիվ իսկապես կարևոր է քննարկել այն մարդկանց հետ, որոնք եւ պայքարել են եւ շարունակում են պայքարել եւ որոնք մտել են այդ պարքարի մեջ ոչ միայն ասած էմոցիոնալ շարժարիքներից ելնելով, այլ նաեւ զուտ մասնագիտական։ Իմ համար փաստաբանների պայքարը հետարքիր բան էր կրում, գիտեք, եթե ես հիշում եմ վերջի այն ժամանակները, երբ լավ փաստաբանը նա էր, ով կարողանում է պայմանավորվել դատախազի հետ, բայց հետո մի այլ դպրոց ձևավորվեց Հայաստանում, որ լավ փաստաբանը այն փաստաբանը, որը կարողանում է պայքարել մրցակցային դատարանում, եւ իսկապես այդ դպրոցը կա, ցավոք ամբողջական, ասենց դաշտը չի փակել այդ դպրոցը, բայց կա եւ դա այն մեծ ձերբերումներից մեկն է, որով իրոք կարելի է հպարտանալ։ Պարոն նախագահ, վստահ լինելով, որ կրելու եք, ինչպիսի քայլեր եք ակնկալում, հատկապես ոչ թե դատական իշխանության, այլ իրավապահ մարմինների բարեփոխման կատարելագործման հետ կապված, եւ մի հարց էլ, պարոն նախագահ, արդյոք ունեք այդպիսի վիճակագրություն դուք կամ ձեր փաստաբանները, թե քանի տասնյակ անգամ է խախտվել ձեր իրավունքները մարտի 1-ի գործի դատավարության ժամանակահատվածում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դատական համակարգի վերաբերյալ, գիտեք, ես հայտնի համատությունը կանեմ, հիմա բաժակը կիսադատարկ է, թե կիսով չափ լիքն է, որովհետև բավական հակասական է իմ մոտ գնահատականը, թե կային եւ իսկապես պարզվեց, որ կան մարդիկ, որոնք շատ բարձր մակարդակի վրա հայտնվեցին, կային նաև ճիշտ հակառակը։ Նրա համար չի ասի, թե իմ ժամանակ այդ համակարգը կայացել է, եթե նայեմ, այսպես ասենք, կիսաբաժակի կիսադատարկ անկյան տակ էլ լինելու տակ։ Այնուամենայնիվ կադրային առաջարկները, լուծումները միշտ չի, որ լավն էին, հակառակը կասի։ Հիմա երևի կարևոր է, ինչ այն ժամանակ արվեց այդ դատական համակարգի ընդհանրապես այդ ներդնումներ,
այն ժամանակ ռեֆորմները առաջնորդում էր արտարության նախարար Դավիթ Հարությունյանը, իրեն էր պատվիրակվել այդ ռեֆորմ գրողի դեմքը լինել։ Ընդհանրապես նման կարգի ռեֆորմները միշտ պետք է այն դեմքը նաև ունենան այդ գրողի դեմքը, լինի դա տնտեսական ոլորտում, լինի պետաիրավական կամ դատաիրավական համակարգում։ Երևի ամենից կարևորը այդ երաստիճան դատական համակարգն է իրարից անկախ։ Այն ժամանակ ամբողջ բանը, այս լոգիկան, տրամաբանությունը դրա մեջ էր, որ գերագույն դատարանի սկզբունքը չլինի, որ մեկ մարմին վերևից ինքը ասես ուղղահայաց ամբողջ դատական համակարգը կառավարում է եւ գործառույթային առումով եւ ուսուցվարչական առումով, որտեղ միջև այդ այդպես էր եւ դատախազությունը ուներ հայերեն նույնիսկ դա չգիտեմ ոնց են ասում, այսպես կոչված право общего надзора, որ ինչ ընդհանուր հսկողության իրավունք, ինչ ուզի կարա վերահսկի եւ դատարանները այդ ընդհանուր վերահսկողության ներքո են գտնվում։ Հիմա ամենից կարևորը եղել է այդ դա ոչի դեմոնտաժը, դա բարե փոխման տարբերակել չկար, ստեղ պետք էր շատ ցած կտրուկ ոչի դեմոնտաժը ենթարկել եւ նոր համակարգ կառուցել։ Դրա հետ զուգահեռ մեծ ծրագիր կար՝ շենք, շինություն, պայմաններ, դատական դեպարտամենտ, ուղղակի գործադիրից փոկել մաքսիմալ ձևով դատական իշխանությունը։ Ինչ արվեց ինձանից հետո, կարծում եմ ԲԴԽ-ի ստեղծումը ճիշտ լուծում էր, որտեղ ինքը այնուամենայնիվ արտարության խորհուրդը որոշակի կախվածություն էր ենթադրում նախագահի ինստիտուտից։ Այդ ԲԴԽ-ի ինստիտուտը մցնելը, ես կարծում եմ, ամրացրեց։ Բայց անհասկանալի էր, երբ այս իշխանությունը միած ցենց նայես դարեց ցենց ԲԴԽ-ի վրա, թող ինձ ափախան։ Սա նշանակում է կամ սուտ հոգեբանորեն պատրաստ չեն քալա դեռ ցենց սուտ մարդկային կապիտալի առումով նման անկախությանը, կամ կախվածության էլ ինչ-որ էլեմենտներ դեռ կան, որոնք մինչև վերջ կարգավորված չեն։ Ինչ լուծումներն են, որ այդ անկախության նաև առումով, որ այսօր իմ համար հենց անընդունելի են, մենք խոսում ենք միայն դատական համակարգի մասին, բայց օրինակ նույն քննչական կոմիտեը, նույն ՀԿՑ-ն, երբ խոսում ենք քննիչների անկախության մասին, վերջը դա նույն դատաիրավական համակարգի մասն է կազմում, երբ խոսում ենք իրենց անկախության մասին, բայց քննչական կոմիտեի պետին, վարչապետը երբ ուզի կարա նշանակի կարա փոխի, սա նորմալ չի, կամ ՀԿՑ-ի պետին երբ ուզի կարող է նշանակել փոխել, նո անունը դրել են կառավարությունն է փոխում, կառավարությունը քաղաքական մարմին է, ուրեմն ըստ էության քաղաքական մարմինը ոչ թե ինչ-որ ժամանակով է նշանակում այդ պաշտոններին մարդկանց եւ այդ ժամանակի ընթացքում այդ մարդը անկախ է, սա պարտադիր մենք պետք է փոխենք։ Ուղղակի իմ տպավորությամբ մենք երբեք անկախ այդ մարմիններ անկախ կարգավիճակում չենք ունենալու, եթե այն կարգը, որ այսօր կա, շարունակի գործել։ Հիմա առաջ բանը, չէ, նախագահներ, հիմա ասում եմ վարչապետ կառավարությամբ, հիմա վարչապետը ում առաջարկի կառավարության բանով, հա, եւ հանելա նույն այստեղ պետք է փոխվեն։ Որում հետեւելն է, սա մեկ սրանք այն հարցերը չեն, որոնք ասենց մեկ քայլով ինչ որ մեկ միտեղ դու ինչ որ հարց ես լուծում, հարցը լուծվում է։ Ну եւ էական նշանակություն ունի մարդու տեսակը, թե ինչպիսի մարդ է այդ դատավորի պաշտոնում։ Նկատելի է որոշակի սերունդային խնդիր նաև, ստեղ չեմ ուզում դրա մեջ խորանալ, բայց այնուամենայնիվ մեր ավելի անկախ դատավորների, եթե փորձում ես վերլուծել ասենց կայացած համբավունեցող սերունդային առումով, ասենց մի սերունդ կա, որը ասենց ավելի վճռական դուրս եկավ, եւ ավելի անկախ դուրս եկավ, երևի երբ սովետական ժամանակվա դաստիարակությունը մի քիչ ուրիշ էր, չէ՞, պետությունը ամենտեղ։ Իմ մայրս մինչև 90 տարի անց ասում էր,
ինչ որ բաներ ասում, ասում, ու տես բան չկա էլի, սուտ ասա, ասում, ո՞նց է, այս թերթում գրած է։ Եվ չես կարում փոխել, իր համար այդ թերթում գրածը դա սենց մեյնստրիմ բան է էլի, որ ո՞նց կարա թերթում տպագիր խոսքը, ո՞նց կարա այդպեսինը չլինի։ Երևի նման բան կա նաև հոգեբանորեն, այսպես ճնշող ինչ որ մի բան կա մարդկանց ուղղակի ուղիներում եւ դա հանելը դժվար է, թե չես կարում հանել, ունեմ պետք է պրոֆ պրիգոդնստի հարցը ուղղակի լուծես։ Սա եւ վերջում ձեր հարցը ինչ կար, մի հատ հիշեցնեք ինձ ես։ Վիճակագրություն չունեմ, ես չգիտեմ Ռուբեն Սահակյանը արելա թե չէ այդ վիճակագրությունը, ես շատ եմ եղել։ Իրականում շատերը ես նույնիսկ չէի նկատում, խախտում է, խախտում չի, որովհետև կրկնեմ, երբեք այդ ոլորտի սենց ավելի ինժեներական էր իմ կրթությունը եւ սենց մի քիչ ուրիշ դաշտից եմ։ Չեմ թաքցնում, իմ մոտ որոշակի հիասթափություն կար իրավաբանությունից ընդհանրապես, վիճում էի նաեւ իմ փաստաբանների հետ, երբ սենց նույն բանը դատախազն է խոսում, սենց հիմնավորում է, սենց խելոք բարերով բան, հետո փաստաբանն է խոսում, էլի հիմնավորում է խելոք բաներով, իրարամերջ, բայց նույն բանի մասին են խոսում։ Սենց շշմում ես, ասում ես, լավ, ասում ես, դու գիտություն ես համարում, որ վերջը ոչ մեկի գլուխը չի գա, էլի Պիֆագորի թեորեմը ինչ որ ուրիշ ձևի մեկնաբանի կամ ինչ որ Էվկլիդի գեոմետրիան ինչ որ ուրիշ ձևի, միջև սենց բանը այդ թեորիա относительно միջև չի եկավ, էլի բայց նա ուղղակի սենց ուրիշ հարթության վրա ինչ որ նոր հորիզոններ բացեց։ Հիմա իմ համար սա հայտնաբերություն էր։ Հիմա ինչու է այդպես, չգիտեմ։ Շատ ճկուն գիտություն է, սենց ոնց ուզում։ Չեմ ասում, որ գիտություն չի, եթե ասում եք ռիմսկե պրավո սենց եւ ռոմեական ժամանակների միջև այսօր ուղղակի կա գոյություն ունի եւ այդ հիմքի վրա պետությունները կառուցվում բան, կա հաստատ, ուղղակի շատ ճկուն է։ Պարոն նախագահ, այս 2-3 տարիների ընթացքում ամենահաճախ քննարկվող հարցերից մեկը վեթինգն էր։ Ճիշտ ասած, չեմ ուզի հիմա խոսեմ դրա դրդապատճառների եւ նպատակների մասին, չեմ ուզի խոսեմ նաեւ այն, որ այդ ամենը քաղաքական համատեքստով էր անում եւ կոնկրետ անձնական քաղաքական որոշակի հարցեր պարզելու նպատակով, բայց որպես մասնագետ որոշակի պատկերացում եւ կարծիք ունեմ նաեւ ես վեթինգի ինստիտուտի վերաբերյալ եւ ինձ կհետաքրքրեր նաեւ ձեր տեսակետը։ Արդյոք դուք վեթինգի անհրաժեշտություն տեսնում եք եւ եթե այո, ինչպես եք այդ գործընթացը դրա կազմակերպումը պատկերացնում։ Եթե գերեւի ամեն մի սենց տերմին կամ ինչ որ մի բան, որ պետք է անես, պետք է հասկանաս, ինչի համար ես անում եւ ինչ պատմական ժամանակահատվածում է դա իրականացվում։ Վերջը վեցինգը, սենց եթե երկրում օրինակ կոմունիստական երկիրը վերափոխվեց, լրիվ սենց մեկ ուրիշ բան դարավ եւ այդ ընթացքում փորձում են վեթինգի նման ինչ որ կիրառել նման կարգի գործիքակազ, մի քիչ ուրիշ բան է, բայց 27, 28 կամ 30 տարով անկախություն ունեցող պետությունը արդեն այդ էտապը անցած պետությունը, ասես բերես դնես, ասես վեթինգ ենք անում, ասես զրոյացնում ենք ամեն ինչ եւ սկսում ենք նորա մեզ համար ինչ որ դատական համակարգ ձևավորել, ուղղակի անընդունելի է։ Սա նպատակը մեկն էր, իրենք եկել են իշխանության, գրավել են գործադիր իշխանությունը եւ պետք էր ցանկություն ունեին գործիքակազմ կիրառել դատական իշխանությունը իրենցով անելու համար։ Ուրիշ ուրիշ մոտիվացիա ասել ուղղակի չկար։ Դրա համար մենք հիմա քննարկենք վեթինգ որպես երևույթ ընդհանրապես, թե վեթինգը այս կիրառման կոնտեքստի մեջ։ Եթե այս կիրառման կոնտեքստի մեջ ենք դիտարկում, ուղղակի հիմարություն էր։ Ուղղակի հիմարություն է։ Պետք է առողջացնել համակարգը, պետք է բարեփոխումներ իրականացնել, պետք է
ինչ որ լուսումներ կներ տարբեր հարցերի վերաբերյալ, բայց վետին կոչեցյալը մի քիչ ուրիշ, ուրիշ օպերայից է, այսպես ասենք, էլ է։ Իրենք ուզեցին հեղափոխությունը տարածել նաև դատական համակարգի վրա, չէ՞։ Ну փորձեցին տարածեն, այսօր ստացանք այն, ինչ ստացանք, էլ այս պետության մեջ։ Ամեն ինչ քայքայենք, ամեն ինչ այսպես փորձենք կասկածի տակ դնել։ Պարոն նախագահ, գաղտնիք չէ, որ մեր երկրում արտերկրից ֆինանսավորվող բազմաթիվ անհատներ եւ կազմակերպություններ տարիներ շարունակ իրականացրել են հակապետական քայքայիչ գործունեություն։ Նրանք ներթափանցել են հասարակական կենսագործունեության գրեթե բոլոր ոլորտները։ Ցավով պետք է արձանագրեմ, որ անմասն չի մնացել նաև իրավաբանական հանրույթը, հատկապես 2018 թվականի հայտնի իրադարձություններից հետո այդպիսի անձինք սկսեցին նաև պետական պաշտոններ զբաղեցնել, ինչն առավել վտանգավոր է դարձնում նրանց գործունեությունը։ Մի կողմից ներթափանցեցին իրավապահ համակարգ, կամ դրսից ազդեցություն գործեցին իրավապահ համակարգի նկատմամբ, նաև հաճախ կանխորոշելով իրավապահ մարմինների որոշումները, մյուս կողմից իրավապաշտպան անվան տակ շարունակում են իրենց այդ քայքայիչ գործունեությունը։ Ես վստահ եմ, որ դուք ձեր նկատմամբ իրականացված Շինծու և Ապորինի պրոցեսների ընթացքում հաստատ նաև նկատել եք այդպիսիններին։ Պետք է արձանագրեմ, որ օրենսդրությամբ պետության դիրքորոշումը հստակ ամրագրված չէ օտարերկրյա գործակալների գործունեության վերաբերյալ։ Ինչու եմ ասում օտարերկրյա գործակալներ, որովհետև իմ կարծիքով մենք պետք է արդեն իրերը, ինչու՞ չէ նաև անձանց, անվանենք իրենց անվանումներով, ինչպես արել է օրինակ Ռուսաստանի Դաշնությունը։ Կխնդրեի ձեր պատկերացմամբ նշեք, թե ինչ քաղաքականություն պետք է պետությունը որդեգրի այսպիսի գործունեության նկատմամբ, ինչ մեխանիզմներ եւ գործիքակազմ պետք է կիրառվի, եւ արդյոք ընդունելի չէ այն ծայրահեղ ռուսական փորձը, հիշեցնեմ, որ վերջերս Ռուսաստանի պետդուման ընդունեց օրինագիծ, այսպես կոչված ինոագենտների վերաբերյալ օտարերկրյա գործակալների մասին օրենքը, որով հստակ սահմանվեցին հաշվետվողական սահմանափակումներ, ինչպես նաև, որն ամենակարևորն է, պետական պաշտոն զբաղեցնելու արգելք։ Շնորհակալություն։ Հա, հետարքիր է, որ վերջերս թեման բավական սուր է ընկալվում Հայաստանում, եւ նման կարգի ազդեցությունները փոքր երկրների վրա, հատկապես Հայաստանի վրա, շատ ավելի վտանգավոր է, կարծիքս, որ համոզմունքս դա է, բայց սա տեխնոլոգիայի փափուկուշի կիրառման, որը բավական մեծ հաջողությամբ Հայաստանի նկատմամբ կիրառվել է եւ ոչ միայն Հայաստանի նկատմամբ։ Հետաքրքիր այն է, որ այսօր ոչ միայն Ռուսաստանը, նաեւ մի շարք զարմանալի, բայց նաեւ եվրոպական երկրներ, օրինակ հունգարացիք, եւս կտրուկ սահմանափակումներ են դնում այն երկրներում, որտեղ այսպես կոչված նեոգլոբալիստական մեյնստրիմից դուրս կառավարություններն են ձևավորում, որոնք կոնտրոլներում հաղթում են եւ փորձում են ավելի անկախ կամ ավելի ազգային քաղաքականություն վարել, առնչվում են նույն խնդրի հետ եւ լուծումներ գտնում են։ Հիմա եթե մենք մտածենք, որ սա այդ նման որոշում կայացնելուց հետո մեզ չեն ցավացնելու, ցավացնելու են։ Բայց տվյալ դեպքում պետք է ընտրես, թե վնասի չափը այդ ազդեցությունը ունենալու պարագայում եւ վնասի չափը քեզ ցավացնելու պարագայում։ Ну ցավացնելը կարող է լավ, ինչ որ մի երկու հատ գրանտային ծրագիր քիչ գա, ինչ որ ասեն, ինչ որ մի հայտարարություն ասեն կամ Human Rights Watch-ի ինչ որ իր տարեկան զեկույցում ինչ որ բան գրի, թող գրեն։ Իհարկե պետք է անել, մենք մեր կենսոնակությունը կախված է, թե մենք ինչպես ենք մենք ինքներս մեզ ընկալում այս տարածաշրջանում, եթե թուլանում է մեր ինքնության այդ կոմպոնենտը, ազգային ինքնության կոմպոնենտը, մենք բավական պրոբլեմային պետություն ենք դառնալու եւ ընդհանրապես պրոբլեմային ազգ ենք դառնալու։ Ես համարում եմ, որ այո, պետք է կտրուկ հալեր անել, միգուցե ոչ
այն աստիճանը, որը իրեն թույլ տվեց Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը մի քիչ չափերը հնարավորություն են տալիս, նաև ինքնանկալում հնարավորություն են տալիս շատ ավելի կտրուկ քայլեր ձեռնարկել, բայց այնուամենայնիվ այո, համամիտ եմ եւ համարում եմ, որ նման կարծիքի համապատակումներ մենք պետք է անենք։ Փորձենք ավելի ճկուն լինել, ասենք, կարիդորը կա, այսպես է միջանցը։ Հիմա կարելի է մի եզրին լինել, կարելի է մյուս եզրին լինել, կարևորը խնդիրը լուծելն է։ Եվ ես տեսնում եմ, որ այդ խնդիրը մենք ի վիճակ ենք լուծել։ Նայեք, ես նախագահ ժամանակ, օրինակ USAID-ով բավական մեծ գումարներ էին հատկացնում այն ժամանակ Հայաստանի Հանրապետությանը, երբ պահանջում էի, իսկապես պահանջում էի, թե ուր է ծախսվում այդ գումարները։ Երբ նայում էիր հիմնականում ժողովրդավարության ամրապնդում, տարբեր կարգի սեմինարներ, և նայում ես, տեսնում ես, որ գումարների մեծ մասը լեկտորների, ինչ-որ սեմինարների գնալ գալու, բայց ինչ են կարել, այն ժամանակ ուղղակի պնդեցինք, որ մի մեծ կոմպոնենտ մցրեցինք աղետի գոտու սերտիֆիկատների ծրագիրը, որը քաղաքական կոմպոնենտ չունի։ Եվ շատ հաջողված ծրագիր էր, և նաև իրենք էլ էին հպարտանում Միացյալ Նահանգները, որ այդպիսի ծրագիր իրականացնել են։ Արկա համակարգի, օրինակ, ծրագիրը, այդ բանկային համակարգի կայացման։ Ուրիշ դու պետք է ոչ թե նստած պասիվ սպասես, թե այդ գումարները ինչպես են բախշվել, ինչպես են ծախսվելու Հայաստանում, դա լինելու է փափուկուժի, մաքուր փափուկուժի կիրառման ծրագիր, թե դու առաջարկելու ես ինքդ և բավական սենց հետևողական ծրագրեր, որոնք օգնելու են քո տնտեսական զարգացմանը։ Մի հարցա դու քալ ես անը, որ ընդհանրապես ամեն ինչ կտրում են, ասում են, դե հա, այս երկիրը, բան երկիրը, օրինակ սերտիֆիկատների ծրագիրը, ես անձամբ այն ժամանակվա սենատի նախագահի հետ հանդիպել եմ Միացյալ Նահանգներում, և ուղղակի շատ, հենց նաև մեր համայնքի լոբիստների հետ միասին կարողացանք համոզել, և բավական հետաքրքիր ծրագիր իրականացրել ենք։ Հիմա այդ 15-20 միլիոն դոլարը պետք է գնար տարբեր NGO-ների համար, որոնք ինչ-որ չափով նաև քայքայիչ գործունեություն կծավալեին Հայաստան։ Գնաց ուրիշտեղ։ Երբ որ ասում եմ ճկունություն, ճկունությունը սա է նկատի ունեմ։ Ոչ թե հարմարվենք, որ մեզասինք լավ տեղեր կեն, լավն են, մեր հետ բարեկամ են, այլ սենց շատ վճռական, բայց ճիշտ ճանապարհի վրա ճիշտ ծրագրեր առաջարկել, որոնք երկրիդ օգուտ են տալու, այլ ոչ թե տվյալ դեպքում սենց թվացյալի պրևոքոտ, բայց մի քիչ միջնաժամկետ կտրվածքով ուղղակի քայքայիչ գործունեություն։ Ի դեպ, իմ համար անսպասելի էր, որ Սորոսի գրասենյակները փակվեցին Հունգարիայում, և Սորոսը հունգարական միգրանտների ուղղակի ընտանիքից է, իր արմատները Հունգարիայից են։ Հա, իրենք իրենցը լավ են ճանաչում, չէ՞։ Ну հատկապես հիմա, երբ սենց էս գլոբալիզացիայի աշխարհում որոշակի բևեռացումը խորանում է, մենք պետք է հասկանանք, որ մեր վրա նման կարգի ճնշումները ևս մեծանալու է։ Ու պետք է դիմանանք։ Կարող եք նշել 3 հիմնական հետևություն, որ կատարեցիք ձեր դատավարությունից հետո կապված դատական համակարգի հետ։ Ոնց հատուկ հետևություններ չեմ արել, բայց մի բանական հայտ էր իմ համար, որ արդարադատությունը ինչ-որ չափով մեր այս ֆրագմենտացված նաև դատական համակարգում լոտոյի պես բան է, էլի նայած այդ գործը ում մակագրվեց, ում չմակագրվեց։ Սա, ասեմ, նորմալ երևույթ չէ, իսկապես բան է, էլի, ոնց որ սենց կազինոյի բան է, հա, հանդատ մտածում են, թե այս ում կմակագրվի, ով կընդունի, ով չընդունի։ Հիմա այդ օբյեկտիվ կրիտերիան, որով պետք է առաջնորդվես, դա բան է սարքում քեզ։ Հիմա կամ խորը հավատացյալ մարդ պիտի դառնա, սենց աղոթքի մոն վառի, ասես, ում կանգնի, ում չանգնի, կամ սենց մի քիչ ավելի ցինիկ ձևով ասես, դե հիմա այս է, հիմա լոտո է, էլի, բախտը բերես, չբերես։ Արդարացունը բախտով չպիտի լինի, էլի, հիմա ինչ ասեմ։ Այ դա երևի այն գլխավոր հետևությունն է, եւ պետք է ամեն ինչ անել, որ
որ իսկապես արդարացումը լոտոյի չնմանվի։ Երբ որ դատավորից հա մենք ինչի ենք ասել նաև մակագրությունը, որ մենք մասնակցենք, փաստաբանը մասնակցի մակագրությանը։ Հայաստանում այդ պրակտիկան չկար։ Ուղղակի միշտ գրում ենք, նույնիսկ լոտոյի աստիճանը պատկերացրեք, դու փաստաբանները իրար հետ կապվում են, ասում են, հետո որ մասնակցում է այդ բանի ժամանակ, այդ մակագրման ինչ-որ այդ պրոցեսին, ուղղակի ներկայալինում, զանգում են, ասում են, թիվ ասեք, ինչ թիվ բանանենք, էլի։ Որ հերթին մուրտկագրվի, հա, այդ թիվը նորմալ չէ։ Ընդհանուր չատ ունենք բանում, այս մեր iPhone-ներում ընդհանուր չատ է, ասենց իրավական թիմի չատ, ասենց թվեր են ասում, էլ է 3, 3, 4, 5 բան, ասենց չպիտի լինի։ Հիմնական հետևությունը դա է։ Երրորդ, նույնիսկ գիտեմ, ոնց էլ դասակարգեմ։ Ակնհայտ է, որ կան բաներ, օրինակ այսպես կոչված նախաքննության ինչ-որ բաներ, հա, ինչ ուզում անում են, սա էլ նորմալ երևույթ չի։ Ուրեմն հիմնավոր կասկածի տակ, ինչ ասես կարագրի, աբսուրդա էլ ինչ-որ մի վիճակներ, դու քրեական գործին ծանոթանում ես, դու կարդում ես, դու տեսնում ես, որ ուղղակի սենց հիմարությունը հիմարությունը վրա սենց կուտակած, և սա դու ընդունում ես որպես ինչ-որ գաղտնիք բան, դրա մասին չես կարող խոսալ, փաստաբանը չի կարող դրա մասին խոսալ, սենց նորմալ երևույթ չէ։ Ուրեմն ստեղ արդեն նույնիսկ չես հասկանում, սա սենց կողմանակի էֆեկտ է ինչ-որ իրավիճակի, թե սա արդեն սենց սիստեմն է պրոդուկտ, այլ այդ ամբողջ երևույթը սենց ինք սիստեմն է պրոդուկտ։ Միջև հիմա ես այդպես չեմ ջոկել, դա սիստեմը կրկնում է, այդ սիստեմն է բանա երևույթը, թե դա ուղղակի այդ պահին ինչ-որ իրավիճակային ինչ-որ քո նկատմամբ հատուկ այդ ֆիլոսոֆիա, թե բոլորի նկատմամբ ասա։ Դրա համար իմ տպավորությամբ կա և մարդկային գործոն այստեղ, և սիստեմ։ Եվ նույն մարդը կապված է միջավայրից, ինքը կարող է պարզվի, որ և լավն է, և վատն է, դա արդեն կախված է իր սենց նյարդային համակարգից, ինքը ինչքանով է խիզախ, ինչքանով է պատրաստ դիմադրել, իսկ սա նշանակում է, որ մենք դատավորից, օրինակ, կամ քննիչից պետք է ինչ-որ հերոսություն սպասենք, ոչ թե պրոֆեսիոնալիզմ սպասենք, այլ պետք է հերոսություն սպասենք, ոչ թե ասենք ինքը լավ իրավաբան է, թե վատ իրավաբան է, ազնիվ մարդը, թե ազնիվ մարդ չի, ինքը խիզախ մարդը, թե խիզախ մարդ չի։ Երբ մարդ, որ իրավաբանությունն է ընտրում, եթե զուտ խիզախության հարցը, պետք է գնա սպա դառնա, զինվոր դառնա բան, բայց մարդ իրավաբանություն ընտրում է այլ կատեգորիաներից, այլ նպատակներից ելնելով, երբ որ դա է դառնում նաև կատեգորիա, դեֆորմացնում է ամեն ինչ։ Միգուցե ավելի սենց խորը բաների մեջ մտա ես, բայց վերջը մեր կյանքը առնվազն կիսով չափ, եթե ոչ ավել, մեր հոգեբանությունն է, մարդու տեսակն է և մարդու բիոքիմիան է, հիմա այդ մարդու տեսակից է կախված արդեն, ոչ թե քրեական գործից, թե ինչպիսի լուծում կտա, ինչպիսի դատավճիռ կկայացնի։ Իմ վրա լավ եմ զգացել դա։ Դայաստան Դաշինքի ծրագրային դրույթներում նշվում է նաև ձեր վարչապետ դառնալուց հետո ինչին որևէ մեկը չի կասկածում, նաև համանդրական բարեփոխումների մասին, կառավարություն, ազգային ժողով, նախագահ հիազորությունների որոշակի վերանայման մասին։ Նախ հետաքրքիր է, ինչպիսի առանցքային ինստիտուցիոնալ հիազորությունների վերանայում տեղի կունենա, և մասնավորապես ձեր գրքում առադառնալով 2000 ձեր կառավարման տարիներին տեղի ունեցած համանդրական բարեփոխումներին նշում էիք, որ առանձին շրջանակներ թերհավատորեն են երբեմն վերաբերվում այն լիազորությունների նվազեցմանը, որը որ վերաբերում էր նախագահի ինստիտուտին, արդյոք վարչապետի պաշտոնը զբաղեցնելուց հետո նման, այսպես ասած, անակնկալ ևս կմատուցեք։ Անպայման համանդրական բարեփոխումները այն ժամանակ, երբ որ արեցինք, հիմնականում նախագահի
լիազորություններից վերաբախշում կատարվեց դեպի խորհրդարան, դեպի կառավարություն։ Մարդկանց թվում էր, թե հակառակն է լինելու, վերելու ենք ինչ-որ ավելի շատ լիազորություններ։ Եթե ամեն ինչը բալանսի մեջ է լավ լինում, կյանքում էլ, ամեն ինչ, կենցաղում էլ, ընտանիքում էլ, եթե ինչ-որ որոշակի համաչափություններից դուրս է գալիս, պրոբլեմային է դառնում։ Կամ ընտանիքն է քայքայվում, կամ կոլեկտիվն է քայքայվում։ Հիմա մեր մոտ այդ ևս մենք անցել ենք խորհրդանական երկրի, բայց ոչ մի նախագահ այսքան լիազորություն չի ունեցել, ինչքան ունի այսօր վարչապետը։ Ուղղակի նորմալ երևույթ չէ։ Մի քիչ դժվար է լինելու հետ անցնել կիսանախագահականի, թեկուզ ես կողմնակից եմ կիսանախագահական համակարգի, համարում եմ այստեղ ավելի լավ է կարգավորվում իշխանական այս տարբեր ճյուղերի check and balance կոչեցյալ, ավելի լավ է կարգավորվում։ Խորհրդարանականում ևս կարելի է նման բալանսի հասնել, դա այն միշտ չի, որ մոդելն է ված, շատ դեպքում մոդելի կիրառումն է նաև բերում շուրվատ հետևանքների, բայց տվյալ դեպքում և մոդելն է վատ, որովհետև անոնը դրել ենք խորհրդարանական, բայց ավելի մեծ իշխանություն ենք բանարել, բևեռացրել հենց մեկ մարդու տիրույթում։ Սա խորհրդարանական գաղափար է, ուղղակի բան չունի, որևէ աղերս չունի։ Ինչի է մի քիչ դժվար լինելու, որովհետև կուսակցությունները դիտում են այնուամենայնիվ խորհրդարանական համակարգը որպես այս կուսակցական համակարգի զարգացման նախապայման։ Թեկուզ բոլոր մասնագետները ասում են, պետք է զարգացած կուսակցական համակարգ լինի, որը դարձնի արդյունավետ խորհրդարանական կառավարման մոդելը։ Հիմա այդ հավի ձվի պատմությունն է, հիմա մեկը մեկին սնում է, հիմա որն է ճիշտ, որն է սխալ, ստե կարելի մի քանի օր վեճի և ամեն մեկը մնա իր կարծիքի վրա։ Դրա համար սենց կտրուկ անցումը կատարելը ես կողմ եմ անցնելու այդ համակարգին, վստաչ եմ, որ դա հեշտ ճանապարհ լինելու, նաև հետևյալ պատճառով, որ երկիրը տրենաժոր չի, որ սենց դու ես քաշը ավելացնես, պակասացնես, մեծացնես, սենց շուրթ ազբանանես, դու չես կարող այդ անընդհատ սենց 3 տարին 1, 5 տարին 1 բան փոխել։ Վերջը մեխանիկայում կա այդ հասկացողություն դինամիկի նագրուսկի։ Այս դինամիկի նագրուսկայի ժամանակ կտրուկը արագությունից է կախված, սենց կտրուկ ծանրաբեռվածությունն է ավելանում և ինչ-որ բան ջարդելու հավանականությունը միշտ մեծանում է։ Երկիրը նույնպես, ամբողջ աշխարհը մեխանիկայի օրենքներին ենթարկվում է, գravitացիան բոլորի վրա է ազդում, ուզում ասեմ, ստեղել է խնդիրը կա, ասած։ Ամեն անգամ ասած աճ տալ, մենք ևս լավ բան չենք հասնելու։ Դրա համար կփորձենք այդ ճանապարհով գնանք, եթե դիմադրությունը շատ մեծ լինի, կան քայլեր, որոնք հենց հիմա շատ արագ կարելի անել։ Կոնկրետ վարչապետի կառավարության օրինակ ազդեցությունը նույն դատաիրավական համակարգի վրա։ Օրինակ ես սկզբից ասացի, նույն քննչական կոմիտեի անկախությունը ապահովել, նույն ՀԿՑ-ի անկախությունը, ընդամենը ֆիքսել ժամանակ նշանակվում է օրինակ 6 տարով, դա չպիտի լինի կառավարության այդ նույնը, ես պետք է շեղվի առանց հանելու իրավունքի, կամ հանելու իրավունքը պետք է պայմանավորված լինի շատ կոնկրետ հաղթումներով, շատ կոնկրետ ինչ-որ հանգամանքներով, ինչ-որ բաներ հենց հիմա կարելի է շատ հանգիստ անել։ Իսկապես նորմալ երևույթ չի, երբ որ ուժային կառույցները ըստ էության հաշվետու չեն խորհրդարանի։ Սենց պետք է լավություն անի վարչապետը, որ ուժային կառույցի ղեկավարը գա խորհրդարան ինչ-որ հարցերի պատասխանի կամ չպատասխանի։ Նորմալ բան չի։ Սա այն լուծումներն է, որոնք շատ արագ կարելի է տալ։ Ես տեսնում եմ ինչ որ ձեր հարցի պատասխանը հետևյալը։ Տալ շատ արագ լուծումներ մի շարք խնդիրների, հետո տալ մի փոքր պաուզա, մի հատ հասկանանք մենք այնուամենայնիվ պրոբլեմային դաշտում մնում ենք, թե
problemleri հարթվում են։ Եթե չեն հարթվում, ուրեմն գնալ համանդրական փոփոխությունները եւ անցնել կիսանախագահական համակարգի։ Պարոն նախագահ, երկու հարց։ Բոլորս հաջատեղյակ ենք, որ անցյալ տարի հունիսին ազգային ժողովը, ինչքան որ դա տարօրինակի հնչում, գործեց համանդրական հեղաշրջում եւ հակասամանդրական եղանակով կատարեց փոփոխություններ մայր օրենքում եւ տիրացավ համանդրական դատարանին։ Դուք ձեր քաղաքական թիմը ունեք որովիցե ծրագիր, պլանավորեք որևէ միջոցառում համանդրական կարգը այդ առումով վերականգնելու։ Սա առաջի հարցը, իսկ երկրորդը, ինչպես եք դուք վերաբերվում երթևալ ատենակալների դատարանի գաղափարին եւ հնարավոր եք համարում դրա ստեղծումը, հիմնադրումը Հայաստանում։ Շնորհակալություն։ Նայեք, առաջի հարցի վերաբերյալ ճունեմ միանշանակ սենս ձևավորված մոտեցում իմ մոտ ակնհայտ էր ու համամիտ եմ ձեր հետ այն ինչ կատարվեց ապօրինություններ, բայց հիմա գնալ ինչպես սա փոխել, ինչպես սա պատտածնել հետ եւս մի այլ խնդիր է ստացում։ Մենք ռասմեյշնը ստելը մի հարց է, իշից իջնելը մեկ ուրիշ հարց է։ Հիմա ուղղակի նման քարտի հիմարություններ երկրում չպետք է արվեն։ Ես վստահ չեմ, եթե կան կա ճանապար, որով կարելի է այս ամենը վերանայել, միգուցե արժի գնալ, բայց ես չէի ցանկանա, որ մենք սկսենք մեր աշխատանքը այսպես նույն ոճով, գնանք հետ եւ ասենք, միչեւ մեզ ինչ արվելը, պետք է քանդենք, ջարդենք, նորը զրոյից սկսենք։ Այստեղ որոշակի վտանգներ ես տեսնում եմ։ Ես չգիտեմ այդ մեխանիզմը ինքը ցավոտ մեխանիզմ է լինելու, թե ցավոտ մեխանիզմ չի լինելու, որտեվ կոնկրետ մարդկանց վերել են այդ ՍԴ-ի անդամների տեղ, հիմա այդ մարդկանց հարցը ինչպես է կարգավորվելու, ո՞նց ենք անելու։ Սա այն դեպքն է, որ կամ պետք է մարդկանց հետ նստել, մարդավարի խոսալ, ուղղակի հասկանալ, թե ինչը պետք անել, կամ յուրաքանչյուր լուծում, որը տաս մեկ ուրիշի, այսպես իրավունքների ոտնահարում է դառնալու։ Փաստը սա է, չպետք է դա անեին, բայց արդեն դարված է, հիմա ինչ անել։ Դրա համար իմ մոտ մեծ հարցական է եւ երևի քննարկման այստեղ կարիք կա։ Հիմա ես խիստ կասկածում եմ, որ զուտ սենց առաջի հայացքով երբեք չեմ մտածել այդ ատենակալների ինստիտուտի մասին, բայց ես խիստ կասկածում եմ, որ մեր ծավալներում փոքր, մեր բարեկամ խնամի ինչ որ ծանոթ, մեր թայֆայությանը հակում ունենալու պարագայում, որ սա լավ գաղափար է, վստաչ են։ Չգիտեմ, այս տեսնում եմ, որ մի մասը ընդունում է իմ ասածը, բայց սա նաև մշակութային բան կա անկալում, թե այդպես։ Ես պրոբլեմ եմ տեսնում, անկեղծ ասեմ, այդ ինստիտուտի ձևավորման մեջ եւ դա ինչպես կաշխատի Հայաստանում։ Վերջին 3 տարիների ընթացքում ամեն ինչ արվում է դատական համակարգը հեղինակազրկելու համար, արվում են գրեի կարտահայտություններ, փաստացի գործողություններ, քաղաքական ճնշումներ։ Դատական համակարգի որպես պետական իշխանության կարևորագույն ճյուղերից մեկի հեղինակազրկումը ուղղակիորեն թիրախավորում է նաև պետությունը։ Եվ արդյոք նախատեսում եք եւ ինչ քայլեր եք նախատեսում դատական համակարգի հեղինակության բարձրացման ուղղությամբ։ Շնորհակալություն։ Գիտեք, ես չեմ հիշում որևէ իշխանություն Հայաստանում, որը այդպիսի արտահայտություններով, ինչ որ քայլերով, կոնկրետ գործողությամբ իր վերաբերմունքը ցուցաբերած լներ դատական իշխանության նկատմամբ։ Միշտ խոսակցություններ կա, ինչ որ պայմանավորում են, ասում են, ճնշում են, զանգում են, բան, բայց համենայն դեպս այս հարաբարական, այսպես կոչելով, պորկա, ռուսերեն այդ բառը հայերեն, sense publicnoy porki nikogda ne bol, eli sense baner chi yerel. Mek yes asem, yes chei bananum, et mish mtatsum es ankak chur ishanutsyan chugh e, karogh e inchur banis dzhgo es. Bats da kes iravum chpetke verapahi naman karti inchur gortsovutsneri dimel, antanrapes russeren ait barra asem, no vlast ne dolzhna byt vizglivoy. Anum ek da vat bana, yerpor այդ վիզգլիվը բառը հայերեն ճիշտ բան է, ես չգիտեմ էլի, այսինքն
Ահա կողը սիրում բառը։ Նույնիսկ պոեզիայում են օգտագործում այդ վիզգլիվի բառը, այդ չոպչովացող, չգիտեմ, չրճացող, չրճացող։ Հա՞։ Խժխժացող, հա, երևի ավելի լավ։ Իշխանությունը խժխժացող չպետք է լինի։ Մա եթե խնդրեմ ես տեսնում, փորձի այդ խնդրի լուծում տալ, վերջը իշխանությունը չպետք է հասարակության մեջ անդադար այդ անհանգստություն, այդ ներվը բորբոքող ինչ որ մի բան լինի։ Եթե իշխանությունը անդադար այդ բորբոքված ներվի բանա ստեղծում իշխանության մոտ, ուրեմն սա նոր բանա, դա հիվանդություն է։ Դա տարածվում է ամենից, այսինքն էլիտայից միջև ամբողջ այսինքն հասարակության վրա է տարածվում եւ հասարակությունն է նման դառնում։ Այսինքն մարդ կարող է թվում է թե նորմալ մարդ է, բայց մինտեղ ներվի բորբոքում աստանում ոչ ձեռնա կարող շարժվի, ոչ մի տեղը։ Հիմա մենք մեր երկիր այդ չի երկիրը դարել էս։ Բորբոքված, վասպալյոնը երկիրը դարել եւ դարել է նման կարգի դրսևորումների պատճառով։ Մի ոլորտում, մյուսում։ Առաջերդին հանգիստ թողնել դատական իշխանությունը։ Եվ դատական իշխանությունը ինքը այն իշխանությունը չի, որը պետք է ինչ-որ PR-ով զբաղվի, բան։ Երևի հիմա պետք է լինելու որոշ հնարավորություն տալ վերակառնողական, այսպես ասենք, այդ իշխանությանը։ Բայց լավ աշխատող մեխանիզմը նաև առանձնապես նկատելի չպիտի լինի։ Ես մի բան եմ հասկանում, նաև կյանքից ցից։ Դու կարող ես մեկի տունը հյուր գնալ, ամեն ինչ տեղնա եւ այդ տան կնոջ ձենը չես էլ լսում։ Բայց ամեն ինչ տեղն է։ Բայց կարող ես մի տուն մտնել, որ խաղ հժոց, բանով չեն ասնում բանման, ոչ մի բանը տեղը չի։ Սենց ոնց որ իմիտացիա, որ չգիտեմ ինչ է կատարվում, բայց ոնց որ նաև կարգ չկա, էլի։ Լավ աշխատող մեխանիզմը չպետք է լսես, պետք է ուղղակի ինքը իր գործը անի եւ դու պետք է հասկանաս դրա վատ աշխատանքը միայն նրանով, որ ինչ-որ բան այն չի սկսում, ինչ-որ բան չի սկսում է խանգարել։ Կամ ավել ձեն է գալիս, կամ ինչ-որ չփոց է գալիս, կամ լավ չի գնում, լավ չի պատտվում։ Նույնը պետական համակարգի մեջ է։ Ով շատ է ղժում, սա կոմպենսացնում է իրեն անընդունակությունը, նորմալ դրանով ղժողոցով ուղղակի փոխարինում է այն գործը, որը պետք է արվի, ուղղակի հանգիստ ոչով, հանգիստ ճանապարհ։ Իրականում ես չեմ հիշում, որ ես 10 տարի նախագահ եմ եղել, որ մի անգամ ձայնս բարձրացրած լինեմ, չեմ հիշում։ Ով իմ հետ աշխատել է, դու կարող ես հետաքրքրվել, հա՞, ես չեմ հիշում, որ որևէ անգամ ես ձայնս ուղղակի բարձրացրած լինեմ։ Անդրե, մեզ արկու պարոն նախագահ, ցանկանում եմ անդրադառնալ իրավապահ համակարգում եւ դատական իշխանությունում առկա կադրային ռեսուրսների խնդրին։ Մասնավորապես ունակնճական եւ դատախազության համակարգում կադրային արտահոսքը սկսեց նկատվել եւ եթե չեմ սխալվում 2014 թվականին եւ դա տեմպերը ավելի մեծ դարձած, մեծ տեմպեր ստացան այս իշխանության օրոք։ Դրանում պատճառները մի շարք գործոններ էին, մասնավորապես օրինակ 2014 թվականին նորձրական փոփոխություններ իրականացվեցին, որոնցով վերանայվեցին նախորդ կարգավորումները, մասնավորապես ըստ նախորդ կնախինում արկա կարգավորումների կարգային դերվս խորհրդային միության ժամանակարգային կարգավորումը, որ քննիչները դատախազները 20 տարի աշխատելուց հետո հնարավորություն ունեն նրանց տրվում անցնել թոշակի, բայց արկա օրենսդրական փոփոխությունները, որոնք կատարվեցին այդ ժամանակահատվածում, սահմանվեց տարիկային շեմ 65 տարին եւ հետագա թոշակավորման համար պարտադիր է, որպեսզի քննիչ եւ դատախազը հասնեն այդ տարիկին եւ նոր միայն հնարավորություն կստանան անցնել թոշակի։ Այս հանգամանքը նպաստեց, որպեսի արդեն մարտիկսեն հնչագին եւ դատախազության աշխատանքից դուրս գալ, քանի որ թե օրինակ նախկինում հնարավորություն ունեն մի քանի տարի աշխատել եւ անցնել թոշակի, ապա դա այլևս չկար եւ որպես նաեւ նախկին այդ համակարգի աշխատակից նաեւ ասես կարող վստահաբար ասել, որ օրինակ դժվար է միջով 65 տարին աշխատել քննիչ եւ դատախազ։ Արդյոք հնարավոր է համարում, որպեսի վերանայվի մոդելում եւ կրկին անցնենք այն մոդելին, որ հնարավորություն տրվի քնչական եւ դատախազական համակարգի աշխատակիցներին 20 տարի աշխատելուց հետո անցնել թոշակավորման եւ կադրային ռեսուրսների խնդիր մենք այս պայն ունենք նաեւ դատական իշխանությունում, օրինակ գրական մասնագիտացմամբ
դատավորների մի շարք թափուր հաստիքներ ունենք մենք հանրապետությունում, թե մարզերում, թե Երևան քաղաքում, բայց այս պահին տեխնացուների ցուցակում չկա որևէ մեկը, այսինքն նույնիսկ մեկ տեխնացու չունենք, որպեսզի կատարվի նշանակում։ Օրինակ Շիրակի մարզում 4 քրական մասնակիցությամբ դատավորի հաստիկ է նախատեսված, որից 3-ը թափուր են արդեն շուրջ 7-8 ամիս։ Այսինքն մենք ունենք այն խնդիրը, որ այս պահին դատավորի աշխատանքը հրապուրից չէ եւ մարդիկ չեն ցկտում որպեսի դառնան դատավոր։ Այ ինչ պետք է անեն կամ ինչ կարող են անել, որպեսի դատավորի աշխատանքը կրկին հրապուրիչ լինի իրավաբանների համար եւ մարդիկ ցկտեն դառնալ դատավոր, այլ ոչ թե այդ պաշտոնից։ Առաջի հարցի վերաբերյալ ոչ չեմ թերապետում եւ պատճառները չգիտեմ թե պատճառը ինչն է։ Այդ 20 տարին ինչքան հասկանում եմ, դա եկել է զինվորական ծառայությունից, երևի անցել է դեպի դատախազություն։ Զինվորական ծառայությունում կա հստակ բացատրություն, թե ինչու է այդպես։ Կան ինչ-որ կոչումներ, օրինակ, եթե դու 20 տարի ծառայել ես, դու չես կարող, օրինակ, փոխգնդապետ լինել եւ ջոկի հրամանատար լինել։ Ուղղակի դա չի լինում։ Բայց նաև դու չես կարող այդ տարիքում լինել օրինակ վաշտի հրամանատար, որովհետև վաշտի հրամանատարը պետք է զինվորի պես կարողանա վազի, ինչ որ կրակի եւ այլն, այն ինչ զինվորն է անում, նաև ինքը պետք է անի զուտ ֆիզիկական նաև կարողությունների առումով։ Եվ այդ ամբողջ սանդղակը զինվորական ծառայությունում կառուցած է այդ սկզբունքով։ Ոչ թե գործներվային է կամ բան, այլ մարդ ուղղակի վիճակի է, օրինակ տանկային գնդի հրամանատարը լինի 65 տարեկան հասակում։ Ուրեմն, եթե իր կարիերան բավարար արագությամբ չի գնացել եւ ինքը 20 տարին լրացել է, բայց ինքը չի հասել այն կոչման, օրինակ գեներալի կոչման, որ շարունակի իրեն հնարավորություն են տալիս ինքը անցնի թոշակի եւ զբաղվի ինչ-որ այլ բանով, այդ բացատրությունը ուղղակի այլ համակարգերում չեն աշխատում։ Ուղղակի չեն աշխատում։ Դա այդ պատճառով իմ համար այդքան հասկանալի չի, թե ինչու է այդպես եւ իրական մոտիվացիան ինչն էր փոփոխությունը։ Դրա համար հիմա ուղղակի կարծիք ասել, ասես նախընտրական ժամանակ ինչ որ դուր գալու համար չեմ ուզում ինչ որ ասեմ, հա, անպայման մենք սա կանենք, թե չէ, ուղղակի սխալ կլինի, բայց իրականում ես չգիտեմ, թե ինչի է դա արվել եւ մոտիվացիան ինչն է։ Դրա համար թողենք լարացիչ ուղղակի պիտի հասկանամ։ Դատավորների աշխատավարձի վերաբերյալ հիմա եթե մենք նայում ենք աշխատավարձերը Հայաստանում, դատավորը ամենից բարձր արծադրվող կատեգորիային է պատկանում։ Նա պետք է հասկանանք պատճառը ինչն է։ Ինչի մարդիկ չեն ուզում դատավոր աշխատել։ Չեմ կարծում, որ դա միայն գումարն է։ Կտրուկ աշխատավարձի բարձրացումը այդ համակարգում եղել է ինձ իմ ժամանակ։ Վեճեր շատ գնացին, բա ոնց կարելի է, բա մեկ ուրիշ ոլորտում, քաղ ծառայության ոլորտում ընդամենը 200,000 է, դատավորը միանգամից չեմ ասում 700-800,000-ի հասցրեցինք, նաև ստաժով բանով գալիս աճում էր։ Իսկապես երկրի ներսում պետական համակարգում չափազանց մեծ շեղումները լավ բանի չեն դերում։ Բայց մենք գնում էինք դրան, օրինակ մենք սկսել ենք իդե բանակից։ Ես ձեզ հիշեցնեմ, երևի սկի չեք էլ հիշում, կամ նույնիսկ չգիտեիք, օրինակ 99 թվին, 98 թվականներին սպան ստանում է մոտարապես 65,000 դրամ։ Իրա սա կոմպենսացաներով, աշխատավարձով, իսկ պայմանագրային զինծառայով եթե չեմ սխալվում 15,000 դրամ ընդհանրապես։ 2007 թվականին սպան ստանում էր 400,000 դրամ, իսկ պայմանագրայինը 240։ Եվ այն ժամանակ դոլարի կուրսը 310 էր, եթե չեմ սխալվում, հիմա 500-ից ավել։ Իսկ գնահատական տեսանկյունից լրիվ տարբեր թվեր էին։ Դա անում ենք մեկ պատճառով, հասկանալով, որ անվտանգությունը կարևոր հարց է եւ կադրային, ասենց լավ ներհոսք ապահովելու համար դեպի բանակ մենք գնացել ենք այսպիսի կտրուկ աճի։ Բավարար էր սա, իհարկե չէ, արժեր ավելի շատ տալ, բայց հնարավորությունը դա էր։
Հիմա պետությունը բանա պետք է իր պրիորիտետները առումով պետք է հասկանա թե ինչ անի։ Իմ համար անկեղծ ասեմ, ես չգիտեմ պատճառը դատավորների աշխատավարձերի առումով։ Եթե պատճառը աշխատավարձն է, ուրեմն կարթի համակարգի կայացման համար պետք է ավելացնել։ Բայց ես կարծում եմ, ստեղ կարող են ունենալ նաև որոշակի սոցիալական փաթեթներ, որոշակի ապագայի նկատմամբ թոշակ անցնելու երաշխիքների ինչ-որ բարձրացում, որովհետև վերջը պետական գործի մարդիկ գնում են ոչ միայն աշխատավարձի համար։ Նման աշխատանքի գնում են կանխատեսելություն ունենալու նաև համար։ Ինքը ունի կանխատեսելի ապագա։ Ես կարծում եմ, ստեմ մեծ դեր է խաղում, ինչքան ես շփվել եմ նաև մեր փաստաբանների հետ, դատավորների ծայրահեղ աստիճանի հասած ծանրաբեռնվածությունը։ Ուրեմն, միգուցե ճանապարհը հենց այդ ծանրաբեռնվածության թեթևացումն է, որ այդ դատավորը կիրակի օր ունենա, դատավորը իր ընտանիքի հետ շփվելու հնարավորություն ունենա։ Դա ոչ թե գնալ կոնկրետ դատավորի աշխատավարձի բարձրացրում, եթե բարձրացնես, բայց այն ծանրաբեռնվածությունը նույնը մնա, նույն խնդիրը մնալու է։ Մի տարի հետո ասելու են, բա էլի նույնն է, էլի։ Միգուցե ճանապարհը հենց ծանրաբեռնվածության թեթևացումն է, եւ այդ թեթևացման ճանապարհով մենք կարող ենք այս հարցի լուծումը տալ։ Հասկանալի է, իմ տպավորությամբ հիմա ծանրաբեռնվածությունը ամենից հրատապ հարցն է այդ համակարգում։ Հիմա այդ հարցը լուծենք, միա տեսնենք իսկապես, եթե համեմատում ես, դատավորը շատ ավելի է ստանում, քան Հայաստանի Հանրապետությունում, օրինակ, գեներալ գնդապետը։ Հիմա բանակը ավելի նվազ կարևոր է, թե ավելի նվազ կարևոր չի։ Հիմա, որովհետև ուրիշները այդ հարցը տալիս են։ Այն ժամանակ, երբ մենք կտրուկ ինչ-որ բարձրացնում էինք, անմիջապես ԳՇՆ-ը, օրինակ, Գենշտաբից ասում էին, բալավ, հիմա դատավորը այսքան է ստանում, բայց մեր գեներալը ստանում է կրկնակի ավելի քիչ։ Դա ճիշտ է, եւ բացատրություն չունես։ Դրա համար այդ համաչափությունները ինչ-որտեղ պետք է հարգվեն։ Հարցս մի փոքր բուն իրավաբանությունից ավելի շեղվում է։ Ներքաղաքական դիսկուրսում կարծես թե դուրս է մնում Արցախի հարցը։ Եվ դուք վերջերս հանդիպումներից մեկի ընթացքում ասացիք, որ հնարավորություն տեսնում եք Շուշին եւ Հադրութը վերադարձնելու հետ կապված, եւ գործող իշխանությունը առաջ դարձավ միջազգային իրավունքի տեսանկյունից անջատում հանուն փրկության գաղափարը։ Այնպես եք պատկասում միջազգային իրավունքի տեսանկյունից Շուշին եւ Հադրութը վերադարձնելու հարցը, եւ ես կապակցությամբ նաեւ շատ կարեւոր եմ համարում այն հանգամանքը, որ ձեր հարցազրույցներում հերակա կարգով կարծես թե ավելի հետաքրքրվածությունը Ռուսաստանի Դաշնությունից է դրսևորվում, բայց մինչ օրս չենք տեսել որևէ առաջատար ամերիկյան կամ եվրոպական լրատվամիջոցի հետ հանդիպում ձեր կողմից։ Նաև այս հարցի հետ կապված արտաքին քաղաքականությունը։ Շնորհակալություն։ Իս ձեր համար հասկանալի չի երկրորդ հարցի պատճառները։ Իմ համար հասկանալի է։ Ասեմ, դա իրականում դիմում են հարցազրույցների համար։ Այդպես չի, որ արևմտյան մեծ նաև գլոբալ լրատվամիջոցների չեն դիմում, բայց ես ուղղակի սվերջի ժամանակահատվածում հրաժարվում եմ շատ պարզ պատճառով, որովհետև այդ փորձը ունեցել եմ մոտ 1 տարի առաջ, 1.5 տարի առաջ, երբ տալիս ես հարցազրույց եւ քեզ հավաստիացնում են, որ այդ հարցազրույցը ասենց կուպիրովկայի չի ընթարկվելու, ասում են, հա, բայ իհարկե, հետո դու տպած տարբերակով, մենք ձայնագրում ենք ինքներս եւ տպած տարբերակով դու տեսնում ես, հետո ինչ են անում այդ հարցազրույցի հետ, եւ այդ լրագրողին հետ կապվում են եւ ասում են, չէ՞ որ դու խոսք ես տվել, ասում եմ, դե կներեք, խմբագրական բանը այսպես որոշեց, ես ոչինչ չեմ կարող անել։ Եվ դա եղել է ոչ թե մեկ անգամ, եղել է մոտ 3-4 անգամ, եւ ես որոշել եմ
Ոքե այդ գիծը քաշել ասել միջև բավարար չափի երաշխիքներ, երաշխիքներ չունենան, որ այստեղ ձեր ներկայությունը քաղաքական ուղիղ նպատակներ չի հետապնդում, ես նման կարգի արձազրույցների պատրաստ չեմ դնում։ Սա ոչ թե չեն դիմում, իրականում դիմում են եւ վերջի անգամ մոտ 1 շաբաթ առաջ էր եւ նման մերժում ես ստացա։ Իդեպ դա կարող կլինել ոչ միայն ամերիկյան եւ ֆրանսական եւ եվրոպական բավական հայտնի լրատվամիջոցների մասին է խոսքը։ Ցավող այդ ազատ խոսքը մենք տեսանք վերջի 3 տարվա ընթացքում, թե ինչ կարթի դեֆորմացիայի կարող է ենթարկվել, երբ աշխարհակահայական շահերը մի քիչ ալբան են ակնկալում քեզանից կամ այլ քաղաքական ինչ-որ տվյալ քաղաքական ուժից։ Ես նաև ավելի անկեղծ ասեմ, 10 տարի առաջ այդպես չէր, այդ աստիճանի չէր։ Էլի կար ինչ-որ աշխարհակահայական շահեր, բայց այսպես կոչված այդ ֆիգուրի լիստոչը գոնե պահում էին, էլի այդ գոնե ինչ-որտեղ փորձում էին գոնե ձևական, գոնե ինչ-որ չափի մեջ այդ պարտեշտության բանը պահել։ Հիմա դա չկա։ Հիմա չկա, այսինքն Ռուսաստանի հետ հարաբերությունների սրումը, Հայաստանը այստեղ եթե չի սպասարկում իր շահերը, ապա պատրաստ են ամեն ինչի եւ ձևը կա, դե հիմա ինչ անենք, դե հիմա ասենց եղավ, դեմոց եղավ կամ ընդհանրապես նկատելու չտալ ընդհանրապես։ Այ սա է վիճակը եւ պատճառը սա է։ Ինչ վերաբերում է առաջի հարցին, Ղարաբաղի Կարգավի վիճակի հետ կապված եւ Շուշի եւ Հադրութի մասին, գիտեք, մենք հետեւյալ բանաձև ենք ասում, որ ըստ էության պատերազմի արդյունքները ասենց անվերապահ որպես հարցի լուծում համարել, սա նշանակում է մեկ բան. Գայթակղություն ինչ որ ժամանակ անց ևս պատերազմի ճանապարհով հարցը այլ ձևով լուծել։ Ուրեմն եթե ուզում ես կայուն խաղաղություն եւ ուզում ես ասենց ինչ որ մի գիծ տանել այլևս այդ պատերազմների ճանապարհով այդ ցիկլը փակելու, ուրեմն պետք է փորձենք լուծումներ գտնել, որոնք չափից դուրս անարդար չեն դիտվի կոնֆլիկտի կողմից որևէ մեկի համար։ Այս բանը սա է, ընդհանուր բանաձևը սա է։ Եվ այդ բանաձևի մեջ տեղավորվում է նախկին ԼՂ-ի այսպես սահմանների վերակառուցումը։ Ուրիշ ֆորմուլա ուղղակի չկա, ասենց եթե ավելի լավ բան ինչ-որ մեկի մոտ գա, լավ գաղափար, առաջարկեք, ես պատրաստ եմ քննարկել։ Բայց ես տեսնում եմ, որ այդ ճանապարհով մենք հնարավորություն կունենանք ինչ-որ չափով հարցը կարգավորել։ Մտածել, որ Ղարաբաղի հարցը նույն կարգավիճակը կունենա ընդհանուր վերջնական, ինչ մենք ունեցել ենք, իհարկե այս պահին հնարավոր չի։ Բայց մի բան ակնհայտ է, որ եթե ասեն, «Էս սա հարցի լուծումը սա է, սրանից են կող ոչինչ չի լինելու», ուրեմն ազգովի հայ ժողովրդը պատրաստվելու է հաջորդ պատերազմին։ Հիմա դա կլինի 10 տարի հետո, 15, 20, թե 30 տարի հետո մի օր լինելու է։ Եվ սա է միայն, այսպես ասենք, այն արգումենտը, որը այսօր կարող է սեղանի վրա լինի եւ որը անկալվում է նաեւ միջնորդների կողմից։ Ինձ հորդորում էին հարց չտալ, դա տպավորություն էր, որ մարդիկ պատկերացնում են, թե երկու տարի ամեն 3 շաբթի հանդիպել ենք, երևի հարց չի մնացել, որ չքննարկենք։ Կային զուտ այդ քրական գործի շրջանակներում էր մեր քննարկում տեղի ունենում։ Պարոն նախագահ, իրականում սկզբում հարցս կարճ էր ձևակերպված, սակայն հետագայում հարցադրումների եւ այլնի արդյունքում որոշ հարցերի որոշ մասեր տրվեցին ու ձեր ասացի հետ կապված էլ, որ սկզբնական շրջանում փաստաբանությունը որպես այդպեսին չէր ընկալվում, ու ես հիշում եմ իմ ուսանող տարիներին մեր ամբողջ կուրսը ԵՊ-ի 220 հոգի մոտավորապես բոլորի երազանքը քննիչ դատախազ դատավոր դառնալներ եւ որևէ մեկինը փաստաբան չէր, ու ի պատիվ Ռուբեն Սահակյանի, Ռուբեն Արամիչի այդ կարծրատիպը կոտրվեց ու փաստաբանությունը դարձավ այնպիսին, ինչպիսին պետք է լինի իրավական պետությունում։
Ուղղակի փաստաբանության մասնավորապես հենց քրական արդարադատության ոլորտով զբաղվող փաստաբանների առանձնահատկությունները նաև, որ մենք միշտ գործող իշխանության հակառակորդ ենք լինում, այսպես դատավարական առումով, այսինքն քրական արդարադատության իրականացման նպաստողների, քննիչների, դատախազների հակառակորդ ենք լինում։ Ու այս իրավիճակը, որը որ կա, չթիրախավորենք աններով, պայմանականորեն Արմեն Դանելյանների եւ այլնի Արթուր Մկրտչյանների առկայությունը մեկ օրում չեն այդպեսին դարձել այդ մարդիկ։ Այդ մարդիկ տարիների ընթացքում սովոր են եղել, որ իշխանությունը պետք է քծնել, իշխանությունը պետք է, չգիտեմ, կամակատար լինել ստրուկի հոգեբանությամբ, նույն քնիչը, այդ անկախությունը եւ այլն չի եղել։ Իսկ փաստաբանները միշտ բարձրաձայնել են այդ հարցերի վերաբերյալ հարցերը։ Ինչու այն ժամանակ տարիներ առաջ փաստաբանների ձայնը լսելի չի եղել իշխանության համար, ու ինչ քայլեր եք պատրաստվում, որպեսզի իրականում այդ դատարանը որպես արբիտր շարունակի հարատև իր գոյությունը։ Այդ ընթացքում փաստաբանական համայնքի դերը ինչպես եք պատկերացնում այդ իրավական պետությունում, ինչպես է առաջ գնալու, ինչպես է փաստաբանության դիրքորոշումը որպես հակակշիռ պետությանը լինելու, եւ ձեր թվտուլտվության մի հարցի կեսը պարոն Աթանեսյանը հնչեցրեց, այդ հետ գնալու, դուք միշտ նշում եք հետ գնալու, հետ կապված ճիշտ չի լինի, իմ համար է լավ երկիր ունենալ ու անցյալը փորփրելու հետ կապված միշտ նժարի վրա լավ երկիր ունենալն է, բայց կան ակնհայտ հանցագործություններ, որոնց որ չանդրադառնալ, դա լինելու է ինդուլգենցիա, նույն քննիչ դատախազների համար լինելու է ինդուլգենցիա, որ հաջորդ իշխանությունների պարագայում իրենք նախորդ իրենց կատարածի համար հենց համակարգային որպես, եթե պատասխանատվության չենթարկվեն, իրենք հաջորդ իշխանության ժամանակ շարունակելու են նույն գործողությունը։ Հասկանում եմ, լրիվ ընդունում եմ, եթե կա ակնհայտ առերեույթ անցագործություն կա, իհարկե պետք է արձագանքել, ոչ թե արձագանքել, այլ մարդիկ պետք է պատասխան տան, եւ ինդուլգենցիան դա հիմք է ստեղծում նոր մեղքեր գործելու, եւ կաթոլիկ եկեղեցին ժամանակին դա լավ ընկալել է։ Հիմա հարցադրումը մեկ ուրիշ էր, ստեղ ավելի շատ, երբ որ խոսքը գնում էր ժամանակական դատարանի մասին, մենք ունենք այնտեղ ուղղակի բարեխիղճ ձեր բերողների ինստիտուտ, այսպես ասենք, այդ հարցը ինչ ձևով կարելի է լուծել, ես չգիտեմ, բայց եւ դրա համար ես ավելի զգուշավոր արտահայտվեցի, բայց այն փաստերը, որտեղ կա ականհայտ հանցագործություն, իհարկե պետք է քննվեն, եւ որևէ ինդուլգենցիա չպետք է լինի, բայց վերջերս արտահայտվել է, ուղղակի այդ վենդետան եւ արդարադատությունը մենք իրարից պետք է անջատենք։ Իմ ուղղակի խորը համոզմունքն է, այդ հաշվի արդարը, գիտեք, հիմա նաև նույնիսկ իմ քրեական գործով հիմա մարդիկ կան, որ եղել են, հետո դուրս են եկել, հիմա պատմում են, թե այդ ամենը ինչպես էր կատարվում, ես հիմա չեմ խոսում, բայց ես համոզված եմ, որ այդ մարդիկ պատմելու են նաև, թե ինչ կարգի հանձնարարականներ էին ստանում եւ ոնց էր այս ամենը, ոնց էր կարվում։ Դա չի նշանակում, որ չի մոռացվելու, եւ մարդիկ, եթե կա կոնկրետ հանցագործություն, պետք է պատասխան տան։ Հիմա փաստաբանների հետ կապված, ես ինքս լավ չէի պատկերացնում այդ ամենը, գիտեք, երբ որ դու երևի պետք է մեկ առաջի դեմ կրնես, մեկ էլ բանտ ընկնես, մեկ էլ դուրս գաս, որ լիքը ասես նաեւ վերագնահատման տարբեր արժեքների վերագնահատման ճանապարհը ուղղակի բռնես, այդ կա։ Ես հիմա շատ լավ գիտեմ, թե ինչ է պետք փոխել քրեակատարողական հիմնարկները։ Ոչ թե վերաբերմունքը վատ էր, չէ, նորմալ էր, բայց սենց տարբեր ինստրուկցիաներ կա, սենց հնուց մնացած, որ ուղղակի իմաստը չես հասկանում, թե ինչի այդպես, պետք է ինչ-որ փոխել։ Պարտադիր չէ երևի այնտեղ անգնել, բայց որտեղ տվյալ պաշտոնյաները պետք է նախաձեռնեին նման բաներ։ Ինչի փաստաբանները ասենց լուրջ պայքարի մեջ մտան այս իշխանության հետ, ես կարծում եմ, դուք առաջինը հատկապես այն փաստաբանները, որոնք ոչ թե պայմանավորող փաստաբաններ են, այլ
պայքարող մրցակցային դատարանում պայքարող փաստաբաններ են, դուք առաջինը տեսել եք վտանգը ձեր մասնագիտական այսպես հեռանկարներին, որտեղ այն ինչ կատարվում էր, ենթադրում էր վերադարձ դեպի պայմանավորվող փաստաբանների։ Իսկ դա ձեզ համար, ձեզ համար ենթադրում եմ անընդունելի էր, և այդ լավ պայքարեցիք, ասեմ, ես մի քանի օքի ընծուղակի և արգումենտնի բազայով, և վճռականությամբ, ամեն ինչով փալում էր։ Փաստաբանական ինստիտուտը երևի ամենից կայացած ինստիտուտներից մեկը դարձավ Հայաստանում, և ամենից դիմակայող հետարքիր է, երևի այդ մոդելը միգուցե կարելի է կիրառել ինչ-որ այլ նաև տեղերում։ Իմ համար դատավորների հարցը մի քիչ զարմանալի էր, որովհետև օրենքներով և գործող սահմանադրությամբ դատական համակարգը իրականում լուրջ պաշտպանված է, ունի այդ ԲԴԽ-ի կառույցի ձևավորումը։ Եթե երբ որ նայում ես, դու տեսնում ես, որ իսկապես իշխանությունը սկսեց 6-5-ից խոսալ, 6-5-ը այսպես տրոյկայի բանն է, ըստեղության չրезвичайն է սուտ, էլ արտակարգ ինչ-որ մի ձևով, որովհետև այլ օրինական ճանապարհ իրենք չէին տեսնում։ Իրականում դատավորների ավելի շատ սենց դատավորի կերպարի անձի անհատականությունների խնդիր էր, այլ ոչ թե համակարգի սխալ ինչ-որ կառուցվածքը կամ ինչ-որ սխալ մոտեցումը։ Բավական պաշտպանված է, ես նոր սահմանադրությունը կարդալուց, ես տեսնում եմ, որ նոր սահմանադրությունը այդ դատական համակարգը ավելի լավ է պաշտպանում, քան այն սահմանադրությունը, որ իմ ժամանակ է ընդունվել, ես սա տեսնում եմ, ես կարծում եմ նաև դուք երևի կհամաձայնվեք։ Բայց անձինք պատրաստ չէին այդ անկախությունը կիրառել, վայելել և այդ ճանապարհով շարժվել, իմ տպավորությունը սա է։ Միջև հարցը ձևակերպել է, ուզում եմ անդրադառնալ ձեր երևակայությանը տված գնահատականին, ճկունությանը, ասեմ, որ իմ կոլեգաները վկայեն, որ երևակայությունը համարվում է ճշգրիտ գիտություն, ուրիշ բան թե ինչպես է կիրառվում, իսկ դրա համար ճկունությունը միայն նպաստող հանգամանք է։ Եթե երևաբանը չի դավաճանում իր մասնագիտությանը, իսկ մենք առաջի կուրսից ներշնչում ենք մեր ուսանողներին, որ մասնագիտության դավաճանելը դա նշանակում է նաև նույնիսկ ընկերության, ընտանիքին դավաճանություն։ Պետք է հասկանան, ցավոք սրտի մենք ականատես ենք դինում այսօր այս վիճակում մեր շատ մասնագիտական գործընկերների, բայց ոչ այլ գործընկերների այդ դավաճանության դրսևորումներին տարբեր օղակներում, որը շատ ցավալի է իհարկե։ Իսկ ճկուն, այսպես ասած, ճշգրիտ գիտությունը դա հենց հիմքն է, որի վրա կարող է կառուցվել հենց արդար Հայաստանը կամ արդարադատություն ընդհանրապես։ Ուղղակի շատ լավ հարցեր հնչեցին և ձեր պատասխանները չեմ մեկնաբանում, ուղղակի իրոք, եթե փաստաբանությունը մի երկրում կայանում է, ուրեմն մենք կունենանք արդարադատություն։ Եթե փաստաբանություն չկա, անկախ փաստաբանություն, ուրեմն ցանկացած պայմաններում արդարադատություն չի կարող լինել, մեր ցանկալի արդարադատությունը։ Եվ ավելի գլոբալ հարց կա իհարկե, միշտ և բոլոր երկրներում միշտ պայքար է գնում քաղաքականության և իրավունքի միջև։ Այդ պայքարը տարբեր մակարդակներում է, ներպետական, միջպետական, միջազգային, նույնիսկ միջազգային դատարաններում, ի մեկ ականատես ենք դնում, և այն պահին, երբ քաղաքականությունը վեր է դասվում կամ վեր է կանգնում իրավունքին, մենք ունենում ենք այն ինչ-որ տեսնում ենք, ընդ որում դա նաև միջազգային մակարդակով, մեզ մոտ ավելի ծայրահեղ դրսևորումներ այդ ճնշումները իրավունքի վրա, ոտնահարում այդ արդեն նշվեց այդ սահմանադրական դատարանի հետ կապված գործընթացները, որտեղ իրավունք գոյություն չուներ, երբ որ ինձ դիմում էին մեկնաբանելու, ես ասում եմ, կներեք, բայց երևույթներ են, որոնք իրավունքի տեսանկյունից մեկնաբանման ուղղակի հիմքեր կամ պատճառ չեմ տեսնում, այդ իրավունք գոյություն չունի։ Երբ որ մենք կարողանանք գոնե հավասարակշռել քաղաքականություն և իրավունքը մեր երկրում, իրոք մենք կարող ենք հպարտանալ, որ կունենանք արդար և արդարադատություն և արդարություն բոլոր բնակավարներում։ Ճիշտ ասած, սահմանադրության հետ կապված
հարցս մի փոքր Ռուբինան արդեն բարձրաձայնեց, ասեմ, որ այստեղ իմ գործընկերներից ներկա են, ցանրական հանձնաժողովի անդամներից, կվկային, որ ահա հիմքը առանցքը կառավարման ձևի ընտրությունն էր այդ փոփոխությունների 15 թվականի։ Եվ հիմա էլ ես շատ ուրախ եմ, ոչ թե նրա համար ինչ որ եղավ, այլ ուրախ եմ, որ այն ժամանակ էլ դեմ եմ եղել խորհրդարանականին եւ կյանքը ցույց տվեց, որ դա ճիշտ էր։ Մեր երկիրը իր բոլոր կողմերով պատրաստ չէր խորհրդարանական կառավարման այդ ժողովրդավարական տարբերակին, բոլորս գիտենք, խորհրդարանականը շատ ավելի ժողովրդավարական է, քան այլ կառավարման մոդելները, բայց ցավոք սրտի դա միայն կուսակցությունների կայանալը չէ, դա քաղաքական դաշտի գոյություն պետք է լինի։ Դուք ոգի որ նշեցիք երկու տարբերակ, կամ կայացած քաղաքական դաշտ, հետո խորհրդարանական կառավարում, չէ, կամ խորհրդարանական կառավարում, որը պետք է նպաստի այդ դաշտի կայացմանը։ Երկրորդի հույսով էինք, որ ընդունվեց այդ տարբերակը, ցավոք սրտի հուսախապությունը մեծ է, որ այլ պայմաններում ես կարծում եմ, որ մի փոքր մեկ այլ վիճակ կունենանք, եթե չլիներ այս ծայրահեղ դրսևորումը խորհրդարանական, բացական իմաստով խորհրդարանական կառավարման, ինչի մասին նույնպես նշվեց այդ վարչապետի կամ չգիտեմ, գեր լիազորություններով ոշտված, նույնիսկ նախագահից ավել։ Այնպես որ եւ մոտեցումը ճիշտ է, համարում եմ, որ չի կարելի անընդհատ турբուլենտ վիճակում դինել համառություն փոխել, բայց բոլոր դեպքերում նաև դու պետք է փորձել իհարկե եղած համառության պայմաններում կարգավորել հավասարակշռել, որովհետև համառությունը շատ լավ դրույթներ եւ լուծումներ ունի, բայց կառավարման համակարգի պայմաններում եթե դա չհաջողվի, իմ կարծիքով ոչ չեմ ասում հենց այսօր վաղը, բայց բոլոր դեպքերում պետք է մտածել համակարգը փոխելու, որովհետև մեր քաղաքական դաշտի կայացումը խիստ մտահոգիչ է, դրա վառ արտահայտությունը 23 կուսակցություն, 4 դաշինք, նման բան չի լինում։ Խորհրդանական երկրում նման հայտեր турբուլենտնսի դրսեւ։ Այո, այո, որ բոլորին թվում է, որ իրենք կարող են։ Ես հիշում եմ մինուսնականների սկզբին, երբ որ համանալություն պետք է գրվեր նախագից, ով կանգնում էր, անուններ չեմ ուզում տալ, ասում էր ես կգրեմ։ Համանալություն գրել ինչ է որ։ Հիմա էլ պարզվում է, որ քաղաքական ուժ դինելը ինչ է որ։ Կլինենք եւ կհաղթենք եւ սենց կանենք, որովհետեւ իրավիճակն է թելադրում դա։ Մենք քաղաքական դաշտ ցավոք սրտի չունենք, որովհետեւ հասարակությունը դրա համար ցավոք սրտի հասունացած չէ, իրավագիտական մակարդակը այն չէ, իսկ ընթացքում էլ ավելի է վատանում եւ փչանում։ Այնպես որ ավելի շատ հաստատում էր, քան հարց, ռետորական էր, ես կարծում եմ, որ անպայմանորեն պետք է մտքում ունենալ այդ համանդրություն, ոչ թե համանրական փոփոխություն, այլ նոր համանդրություն, երբ որ կլինի։ Փորձենք կարգի բերել այսօրվա գործով համանդրությունը եւ ծառայեցնել պետության շահերին, բայց բոլոր դեպքերում մի քիչ թերահավատեմ, կարծում եմ, որ պետք է մտածել այլ կառավարման ձևի անցնելու մասին։ Շնորհակալություն, լավ ձևակերպում տվեցիք։ Այս մոտ գրեցի միանգամից պայքար քաղաքականության եւ իրավունքի միջև։ Այս 3 տարին քաղաքականությունը փորձել է իշխել իրավունքին, որոշ չափով հաջողվել է, դա համանդրական դատարանի նկատմամբ այնինչ կատարվեց սա, հիմա պետք է փորձենք հետ բերել եւ լավ ձևակերպում է։ Այ մասնագիտական ման դիտելիք դա է, այսինքն մենք ընթացքում ենք, այսինքն կռահելով են գալիս մասնագիտը միանգամից բանաձևն է տալիս։ Կամ մեկ ուրիշ չէ, մերոնք սիրում են, որ ուժը ծնում է իրավունք եւ այլ եւալ, բայց ավելի շատ դարվինիզմի ճուր ուժի իրավունք է։ Շատ մեծ գրավչությունը դատա իրավական ոլորտից բարձադրում հնչեցնելու, հաշվի առնելու իսկապես այն, որ այս համակարգը ուղղակիորեն առնչվում է ոչ միայն կոնկրետ անձի ճակատագրել եւ երկրի ճակատագրել, սկսած նրանից, որ այս դատական իշխանությունը վերահսկողության տակ վերցնելու փորձեր ձեռնարկվեցին, ընդհանուր դա ավարտվեց նաեւ ցանրական փոփոխություններ կոչված երևույթով եւ մասամբ դա հաջողվեց նաեւ մեր գործընկերների հարմարվողականության արդյունքում։ Սա փաստ է եւ դրանից ցավոք մենք հեռու գնալ չեն կարող, բայց իմ հարցը ցավոք այնպեսին է, որ վերջի զարգացումները մեզ հարկադրում են առաջնահերթ համարել իրավաքաղաքական ասպեկտները, տեղ ունեցավ
ռազմական գործողություն, հայտարվեց ռազմական դրություն եւ ազգային ժողովում դուք տեսաք, որ անգամ իրավաբանական կրթություն ունեցող падգամավորներից մեկը դիմելով վարչապետին ներկայացրեց, որ վերջինս արդեն ձեռք է բերել գլխավոր գերագույն հրամանատարի կարգավիճակ։ Մենք ստիպված երբեմն մամուլով սոցցանցերում լուսաբանում ենք, բացատրում ենք, որ այդպիսի պաշտոն գոյություն չունի, ուղղակի չկա, նախատեսված չի համանդրությամբ։ Լավագույն դեպքում խոսքը կարող է լինել գերագույն հրամանատարի մասին, որը ևս չկա այս դեպքում, որովհետև գերագույն հրամանատարը լինում է պատերազմ հայտարարելու դեպքում, բայց ոչ ռազմական։ Բայց դա նաև չի նշանակում, որ վարչապետը չունի լիազորություններ ռազմական դրության դեպքում, լրջագույն լիազորություններ են ձեռք բերում և վարչապետն արդեն մոդերատոր չի, և կառավարությունը, և ազգային ժողովը, որոնց ցավոք մենք այդպես էլ չտեսանք։ Եվ հանրությունը ցավոք այս հարցերի պատասխանը չի ունենում, այդպես էլ չեն կարողանում հասկանալ, լավ, ով է երկիրը հրամանատար, որպես հանդես գալի, ով է այս հարցերին լուծում տալիս։ Դրանց հետո տեղի ունեցան արդեն հայտնի զարգացումները, նոյեմբերին հայտարարություն ստորագրվեց, դա հրամցվեց իբրև թե միջազգային պայմանագիր չի, միանանք ստացեք, հայտարարությունը չի կարող միջազգային պայմանագիր համարվել, ստիպված նորից պարզաբանումներով հանդես եկանք, որ անկախ անվանումից դա լրջագույն միջազգային պայմանագիր է և ենթակա է վավերացման, իհարկե սամրական դատարանի կողմից համապատասխան ընթացակարգ անցնելուց հետո։ Եվ դա միջազգային այդպիսի պայմանագիր, և հունվարի 11-ի հայտարարություն կոչված է, հետագա այս օրերի ընթացքում արդեն կնքվող հերթական հայտարարությունը։ Եվ այս բոլորը արվում է մարդկանց հրամցնելով, որ խաղաղության համար է արվում, կլինի խաղաղություն, և արդեն կա իբրև այդ բաղձալի խաղաղությունը, ձեր երեխաները չեն զոհվի, զինծառայությունը կդառնա ընդամենը 3 ամիս, ժամանակ առ ժամանակ վարժավակների կմասնակցեն, ինչը բնականաբար նախընտրական այս փուլում բավականին լավ ձայներ կարող է բերել այն միամիտ մարդկանց մոտ, որոնց թվում է, թե իսկապես պատերազմի շրջանը մենք թևակոխել ենք, ձեռք ենք բերել խաղաղություն կոչվածը, որ վերջապես իշխանությունները ամեն գնով գնում են դրան, իրենց երեխաները չեն զովի, և սա իսկ պոպուլիզմը ցավոք ինչ-որ միտեղ ձեռք է բերում հաջողություն։ Իհարկե աստիճանաբար մեր հանրությունը հասկացավ, որ այդպիսի խաղաղություն ուղղակի չի կարող լինել, որ եթե պետք լինի, այս եթե մենք շարունակենք այս ձևաչափով, կարող են զինվորին առևանգել հենց իր զորամասից, եթե սա համարում ենք խաղաղություն, իհարկե ոչ։ Իմ հարցը արդեն երևի թե մոտավորապես հասկանալի է, թե ինչ ձևակերպում կունենա Ռուսաստանը և Ադրբեջանը, կարող ենք և հաշվի չնստել նրա հետ, թե մենք ինչու ենք շրջանցում կամ արդյոք շրջանցում ենք մեր ներպետական օրենսդրություն այդպիսի հաստատիղթեր ստորագրելու։ Բայց մենք իրավասու ենք հստակ ներկայացնելու, որ տեղին ունեցել բազում խախտումներ, շրջանցվել է սահմանադրությունը, միջազգային պայմանագրերի մասին օրենքը, միջազգային պայմանագրերի մասին կոնվենցիան։ Մենք պատրաստ ենք այնուամենայնիվ բանակցությունների միջոցով կողմերին բացատրելու, որ անհրաժեշտ է որոշակի ընթացակարգեր ապահովել, որտեղ մենք գործ ունենք ոչ թե երրորդական, չորրորդական հարցերը, այլ պետական սահմանային խաղաղության հարցադրումների հետ։ Տվյալ հայտարարությամբ, ըստ էության, ինչ կար հայտարարության մեջ, գրեթե ամեն ինչ, բացի այդ հարավային այդ միջանցքին, արդեն արել են։ Բացի, հա, և երիների վերադարձը, բայց հսկայական տարածքներ, որտեղ պայմանագրից ենթադրվում էր, որ բոլորը կաղնում են այնտեղ, որտեղ կան, և սկսում են ինչ-որ բանակցել, և այլ է։ Ըստ էության, մենք շատ հստակ է, որ կարող ենք քննարկել, թե ինչու այս իշխանություն, այս պայմանագիրը այս տարբերակով է անկարել, և ոչ թե պայմանագիր, այլ հայտարարություն, դուստե իսկապես բազմաթիվ հարցեր կան։ Բայց ինչ որ արվել է, էլ չես կարող հետ պտտացնել։ Նրա համար ստեղ հետևյալն է, նաև մեր իշխանությունը նույնիսկ տպավորությունը այնպիսինն է, որ ինքը դա ներկայացնում է մեկ-մեկ, որ ոչ թե ինքը դա մեզ համար է, ոնց որ սենց Ռուսաստանի համար էր ստորակ։ Բայց Ռուսաստանի միջամտությունը լրիվ այլ իրավիճակում է եղել։ Իսկապես, եթե չմիջամտի Ռուսաստանը, շատ ավելի վատ հետևանքներ կունենան։ Ուրեմն այդ փաստի հետ չեն կարող նաև մենք հաշվի չնստել։
իրավական հետևանքներ այո լինելու է։ Որտեղ ես համոզված եմ, որ կարելի է տեղում մնալ, բանակցել, ելի հետ քաշվելու ճանապարհին շուրնուխի հարցը լուծել, ճանապարհը իրենց վերահսկողության տակ չտալ եւ լիքը այլ հարցեր լուծել։ Այդտեղ ես կասկած չունեմ։ Բայց հետո մի թուղթեր ստորագրվեց արդեն դեկտեմբերին եւ որևէ մեկը այդ թղթի շուրջ որևէ բանակցություններ չի ունեցել, արտգործնախարարը հայտարարեց, որ ընդհանրապես տեղյակ չէր եւ հասկանալի չէ, թե ինչի համար են ստորագրել։ Չիլ հրապարակվել է Հրանտ Բագրատյանի շնորհիվ, ուղղակի ինքը Հրանտ Բագրատյանի շնորհիվ այդ թուղթը հրապարակվեց։ Ու սա գաղտնի գործարք է, որը ուղղակի հարված է դրել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ այս ամենի համար իհարկե մարդիկ պետք է պատասխան տան։ Բայց փաստը նաե որ ասենց հողի վրա կոնկրետ ինչ կատարվել է, դու չես կարող հետ պատտացնել, մենք ստիպած ենք լինելու հաշվի նստել հաստատի իրավիճակի հետ եւ փորձել ուղղակի լուծումներ գտնել այդ իրավիճակից բխող։ Հիմա այս է վիճակը։ Ուրիշ ես ուղղակի իմ համար լրիվ անհասկանալի եւ անընդունելի է, որ այն վիճակը, որ մենք այսօր ունենք, որովհետեւ իսկապես նույնիսկ այդ ամսի 9-ի ստորագրած այդ կապիտուլացիայից հետո հնարավորություն կար այս վիճակին չհասցնելու։ Գոնե նայեք, այդ ճանապարհները, որ անցել են իրենց վերահսկողության տակ։ Լավ, հնարավոր չէ ասել, լավ, այս ճանապարհը 2 տարի մեր պոստերը այստեղ է, մենք 2 տարում կառուցում ենք այլ ճանապարհ, հետո հետ ենք քաշում։ Դա այն բանը չի, որը հնարավոր չէ բանակցել այդ պահին։ Բայց սա կբերեր նրան, որ մեր ժողովրդի, այսինքն ժողովրդին ստորացրած վիճակում չէին տնի։ Այսպիսի ռիսկեր չէին առաջացնի։ Դու հսկայական տարածքներից դուրս ես գալիս ըստ էության առանց կրակելու, առանց պատերազմի, եւ դու չես կարողանում մի շատ փոքր այսպես կտորներ ճանապարհների հետ կապված քողովակի տեղաշարժը ապահովելու համար ասել, որ այո, սա 1 տարի ուշ ենք այստեղից դուրս գալու կամ 2 տարի միջև այս ճանապարհը չկառուցենք։ Եվ իսկապես մտնել, կառուցել, եթե պայմանավորը վերես հետո դուրս գալ, բայց այս հիմար վիճակում չհայտնվել։ Այսօր նայեք ինչ է կատարվում այդ Սև լճի շուրջ։ Եվ ինչի Հայաստանի իշխանությունը ասենց իսկապես կզացած են, չոքած են։ Ինքը վախենում է ինչ որ բան ասի, որովհետև ինքը չգիտի հարավում իր ճանապարհը կփակեն թե չէ։ Ինքը վախենում է որևէ գործողության, որովհետև ինքը այնպեսի լծակներ է տվել ադրբեջանցիների ձեռքին, որ այդ լծակները ուղղակի երբ ուզեն, ոնց ուզեն ապտակելու են։ Բայց դու ես տվել այդ լծակները։ Քո պոստերը շատ ավելի լավ տեղ են այնտեղ։ Այն դեպքներ հիշում եք, դա հանրային նաև հնչողություն ունեցավ, երբ դիմել են պաշտպանության նախարարություն, ասում են, ասում եք հետ գնացեք, ասում են, դե եթե կարող եք պահեք։ Գյուղի ջոկատներին ասում են, եթե կարողանում եք պահեք։ Հիմա ընդդեմ այդ գյուղապետը որոշել, որ ինքը կարողանում է պահի, բանակի դեմը կաղներ եւ ամբողջ ջոկատով զոհվեին, դրա պատասխանով պիտի տալ։ Այս ամենի պատասխանը, այո, մարդիկ պետք է տան, պետք է հասկանանք ինչ է կատարվել եւ ինչու ենք մենք հայտնվել այս վիճակում։ Հիմա այդ նույն մարդիկ, որ չոքել են ուղղակի Ալիևի առաջ, նույն մարդիկ հիմա տղամարդկությունից են խոսում, ինչ որ բան է։ Այդ գոնը լիքը բառը լեքսիկոնից հանել եք։ Ոնակ ողջուն բառը, որ ոչ ոք չի ուզում ողջուն ասել, էլի։ Չգիտի, բանա դարը էլի, դե դու խո բառը հայերեն չի, բայց ինչ որ մեր սլենգի մի մասը դարրել, լրիվ հարամ է լինել։ Հիմա տղամարդ բառն է, հանգիստ թողեք էլ այդ բառի հետ դուք առնչություն չունեք ընդհանրապես։ Դե հանգիստ թողեք այդ բառը, մտած ես մի քանի բառել կա։ Ձեզ շնորհակալություն, որ այստեղ եք եւ այս նախաձեռնության համար շնորհակալություն, կարծում եմ հետաքրքիր քննարկում է եղել, իմ համար հետաքրքիր էր մասնագետների հարցադրումները, իմիջալուց հարցադրումը միգուցե նույնիսկ ավելի լավ է բնորոշում հարցը, ինչ որ բաներ կան, նույնիսկ պատասխանները։
Ձեզ շնորհակալություն, հաջողություն եմ ցանկանում բոլորիս։ Հուսով եմ, որ ամսի 20-ից հետո մենք այլ իրավիճակ կունենանք Հայաստանի Հանրապետությունում։ Լավ եկեք։